you. Mm -hmm. Բար�դես Խաչատուր ջան, շնորհակալ եմ շատ, որ համաձայնեցիք մեզ հարցազրույց տալ։ Դուք մեր հազարավոր առենակիցների հետ միասին գրեթե արդեն շուտով կլինի երկու ամիս ինչ գտնվում եք շարժապակման մեջ եւ նույնիսկ պետք է նշեմ, որ մեր հարցազրույցը հայց տեսակապով կազմակերպելը փոքրինչ դժվար էր, որովհետեւ դուք ունեք այդտեղ հոսանքի եւ ինտերնետ հասանելիության խնդիր։ Կխնդրեմ դուք մանրամասը ներկայացնեք, թե ինչ իրավիճակի այս պահին, բացի այդ հոսանք ինտերնետ հասանելիություն ուրիշ ինչ խնդիր ներ դժվարություններ է բախվում ամեն օր։ Բարձրս Տաթև ջան, ես հм շնորհակալ այս հարցազրույցը կազմակերպելու համար եւ ուրախ ենք որ մենք այսօր զրուցելու են, ենք միասին զրուցելու ենք։ Չի ուզենա շատ խորանալ կենցաղային խնդիրների մեջ, որոնք այս բայն արկա են։ այդ, այդ, ա, այդ, Անտառուր նկարագրելով կարող եմ ասել, որ ինձ մոտ այդ մասով դեժավու այսինքն օտար օտար բարոկտագործամ 90-ականների 90-ականների շարժվում ենք դեպի 90-ականների մուտուցուր տարիները ու այդ ժամանակ թեև ես արցախյան բարբարով ու քուջրեի, այսինքն փոքրեի, բայց հիշում եմ Ա, սովետ մյուսենք ի քանդվելու քանդվելու ժամանակ մեծ խանութերում մեծ հերթեր էին ապրանք գրեթե չկար սկզբից մի քանի ժամով էին լույսը անջատում գազը կտրեցին ջրի հետ խնդիրներ էր անընդհատ եւ ա, դա գալիս էր նրանից որ համակարգը բլուզվում էր Հիմա նմանատիպ իրավիճակ ենք իրավիճակում ենք մենք գտնվում այսինքն ու շարժվում ենք դեպի այսինքն զարգանում է այդ իրավիճակը Հիմա բայց ես չեմ ուզում ասենք հորետեսական ինչ-որ նեգատիվ ֆոն ստեղծել այդ մասով ինչի որովհետև ցանկացած դժվարություն ցանկացած փորձություն մարդուն ավելի ուժեղ է դարձնում եւ մենք այսօր հնարություն ունենք ավելի ուժեղ դառնալ։ Մենք հնարություն ունենք ավելի քուրթ թիմ դառնալ, ինչը մի անգամ եղել է արդեն։ Այսինքն 90-ականների հaftanakը հենց այդ դժվարություններից դուրս գալու կամքի արդյունքում եղավ։ Ուհ։ Եվ նույնը մենք կարող ենք ունենալ այսօր։ Ես հավատում եմ դրան։ Ու բոլոր բոլոր տիպի նախադրալներ դրա համար կան։ Ինչքանэл մենք հոսանք բարդությունների դժբարությունների փորձության մասին, բայց հ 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 այդքան 150 ունենք Արցախում, 3 միլիոն 150 ունենք Հայքում ա, ընդհան, ընդհանուր հանրագումար եւ ա, այդ թիմը բավարար է մեզ հաղթանակ ունենալու համար։ Այսինքն հաղթարելու համար այն փորձությունները եւ այն հիբրիդային պատրաստումը, որ մենք դեմ այսօր ցորցարկված է։ Եարքի առաջի օրը չի որ գործակցված է, բայց այտեղ ինչպես իմ հարիքն է ինձ սովորեցնում, որ միշտ կարևոր է խնդիրը սահմանել։ Այսինքն, ինչն է մեր խնդիրը։ Մեր խնդիրը նա է, որ մենք դիտակցենք, հասկանանք, ոնց որ սեղանին դնենք այն փաստը, որ մեր դեմ գործարկված է հիբրիդային պատերազմ։ Հիբրիդային պատերազմը դա մի իրավիճակ է, երբ Ձերս պարտադիր չի դուձ վրա ամենուր կրակել։ Այ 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 դե ասել որ բոլորի մոտ ինչ որ մի դիտակցում է ես բոլոր լողջի անունից այսինքն էլի արցախյան բարբար օգտագործամ չեմ կարող բայց շատ մարդիկ իհարկե դիտակցում են որ դա այդպես այսինքն դե կենցաղային այս երբ որ մի միջնադարում կամ ինչի միջնադարում նաև 20-րդ դարում պաշարվում էր որևէ խաղակ այսինքն նշանակում է որ իրեն պետք է կենցաղային սմուցման անառաչի անراجեշտ օբրանկներից ու ծառայություններից փորձեն կտրել։ Հիմա եթե դա տերին ուննում, դա ուրեմն հիբրիդային պատերազմն է։ Այդ համանում է այդ տերմինը դա է։ Հիմա թե 10-ից 9-ն գիտակցում թե 8-ը ես դժվարանում եմ ասել, բայց այո, Արցախում հայությունը դա, քանի որ զգում է իր արրօրիա կյանքի վրա, շատ լավ գիտակցում է։ Կարզանամ ասեմ, ես մի մի քանի օր առաջ ոնց որ զբոսնում էի քայլում է Ստեփան Ակերտով, փորձեց ինչ-որ գեղեցիկ տեսարան նկարանել։ Մի ինձից ավելի տարիքով կին մոտեցավ ու հարցաց, թե դու կով ես, ինչ չեք նկարում։ Այսինքն մարդը գիտակցում է, որ ասենք, եթե պատերազմ չունեն, այդ չէ հարցնի, հա, ես ասենք զբոսախնջիք եմ նկարում, ես ներկայացա եւ զրուցեցինք, ինքը հังստացավ, որ իմացավ, ասենք համոզվեց, որ լրտեսի այդ գործ ունի ու ոնց որ գնաց իրեն գործերով։ Հա սա ցույց է տալիս, որ եթե շարկային քաղաքացին նման նման ոնց որ գործելա աճը ворթեգրում նշանակում է, որ նա քաշ դիտակցում է, թե ինչ ինչ է դեր ունելում։ Հիմա իմ ու ձեր խնդիրը ա, անել այնպես, որ հնարավորինս շատ հայ Ասկզբի համար հայր, հա, հետագայում արդեն, ու հետագայում որն է ընթացքում, եթե հայրին, հայրը հասկանան, որ խնդիրը ավելի շատ մարտուկը հուզի։ Հասկանան, որ մեր վրա գործարկվածը պատերազմ, դա այո, այս բանը հիբրիդային տեսք ունի, բայց ցանկացած բայի կարա լինի ոչ հիբրիդային, այսինքն ոչ միայն ոչ միայն հիբրիդային։ Հիմա ես կերքին չեմ ուզում իինչոր մեկին, ոնց որ AHBKM կամ ասում են որ նեգատիվ ֆոն ստեղծելու պատճառով մենք ունենում ենք, չգիտեմ, մարտիկ մարտկաս տրառնո հանդրությունը ընկնում է տնտեսական ակտիվություն, ընկնում է մօնակ տնտեսական ակտիվության մասին։ Արցախում տնտեսական ակտիվությունը ոչ թե ուղակի ընկած է, այլ բազмаթիվ հիմա ես դա ասում շփիտով, որտեղ պայքարը ընթադրում է ուրախ դրամատրություն, բայց ամենը պետք է ֆիքսել դա։ Այսինքն հազարավոր բիզնեսներ չեմ ողախոսք ասելու, այսինքն դա որտեւ ցանկացած յուղտանտեսությունն է բիզնեսը։ Ահա։ Այսինքն զերն, ձեռն- ձեռնարկություններ, հա, ընտանեկան ձեռնարկություններ, մեծ ձեռնարկություններ, կամ որ շատերը ուղագին ոչինչ գործ չեն գործում այսօր։ Իսկ բոլալողջի, այսինքն բոլոր տիպի ձեռնարկությունների շրջանառությունը ընկած է։ Ահա։ Բոլորին ընկած է, շատերին ընդհանրապես զրոյացված քան ուտներում ապրանքատեսակներ չկան։ Ասով որ պես այդտիսին այո, չկա Փարքաստո, բայց նկատում եմ ինչոր առաջի անրաժեշտ բաներ ունենք, մանավանտեն բաները, որոնք որ հիմնականում այն բաներ, որոնք արտադրվում են Արցախում, բայց էլի չեմ ուզում կենցաղայինի մեջ մտնեմ, բայց ուզում եմ որ հայ մարդը, որով որ գտնում է աշխարի որ անկումը լինի, բայց առաջնային հերթին Ահաքում դիտակցի որ իրեն նման 120000 մարտ այսօր շատ մեծ նեղության մեջ է ամեն դեպքում այո ուժեղ է այո պայքարում է այո տոկուն է կամք ունի չիննվում իմիջալոց նաև կուճապի չի մատնվում հումորով է հիմա եթե ու ինչ-որ մեկին ուրախ տեսնում են ասում են դե ուրեմն ամեն ինչ լավ է այսինքն ամեն ինչ լավ չէ ուղղակի մարտու այսինքն չի չգ ուզում իր տրամադրությունը քցի բայց դա չի նշանակում որ ա, ամեն մեկս ամեն հայ պետք է գիտակցի իր վիճակը հիմա օրինակ բերեմ հա հիմա ասում են թե երբոր խոսում են որ վիճակը այսպես է եւ այն եւալ բայց ի՞նչ կարող անել շարքային հայը հա ու շարքային հային այսինքն մեք հայ հայ մարտուն հիմա փորձում են հասում են որ դենից բան կախված չի որ ինքը թույլ է ա, այդպես չէ տենց բան չկա հայրը ធูล չեն հայրը ուժեր են կամ բոլոր տիպի ռեսուրսները քնթինները լուծելու ու ամեն մեկից շատ մեծ բան է կախված ես օրնակ վերեմ ինքերության վրա հա հիմա մենք ստեղծում ենք հենց այսօր Ա, ստեղծում ենք 100-ավոր աշխատատեղեր Արցախում հազարավոր աշխատատեղեր ամբողջ Հայքում սпасարկում ենք 100 հազարավոր հաճախորդների ամսական եւ միլիոնավոր հաճախորդների տարեկան եւ ես որպես ընկերության հիմնադիր արդեն 2 ամսից ավել գտնվում եմ Ստեփանակերտ քաղաքում mm -hmm. ժամանել եմ այդ շրջապակումից մեկ որ առաջ չէ ես տեղյակ չեմ որ նման բանը լինել ամենայն ուրախ եմ որ գտնվում եմ իմ հայրենակիցների կողքին Արցախը իմ հայրենիքն է Արցախը ցանկացած հայ մարդու հայրենիքն է չկա հայ մարդ, որի համար Արցախը հայրենիք չի չկա տոնց հայ մարդ եթե հայ եթե ինչ որ միած քաղաքացի կա որ նման միտ ունի ինքը հայկական թիմի հայազգի մաս չի այսօր դա իր ընտրությունը Աշխատող ընտանիք դուք խոսում եք ընդհանուր այսպես ասենք հա լուսման մասին դա համախմբումն համախ է հայ, հայաստան արցախ բայց այստեղ հայաստանում մենք տեսնում ենք որ իշխանության վերին օղակներից գալիս է այսպես անջատոն տարանջատում նույնիսկ իշխանական падգամավորի շուրթերից արդեն մենք տեսնում ենք որ կշեռքի երկու նշաններին ընդդրվում արցախի 120000 քաղաքացին եւ հայաստանի 3 միլիոն քաղաքացին այս դեպքում համախմբումը ինչպես պետք է լինի եթե վերին օղակից նման տարանջատում է գալիս Եվ մեր զրույցի առաջին մասում հենց ես նշեցի, որ պետք է հասկանալ, որ տեղի տեղի ունենում հիբրիդային պատերազմ։ Ձեր նշած անձանց ես ճիշտն ասած քննարկել չեմ ուզում, ինչի որովհետեւ իմ այսօր իմ ձերքս չի իրենց մտածելակերպ փոխել, բայց իմ ձերքս է ամբողջ հայությունը բացատրել իրավիճակը։ Ես <և> փորձել հնարավորն մարդ, է շատ մարտ մարտ ու մոտ ոնց որ այդ փոփոխությունը իրավիճակի սթաբ գնահատականի հասկանալ։ Այդ այդ բառը շատ եմ կրկնում, որ մարտիկ սովոր են, այ այդ հիբրիդային պատերազմը չի կանգնելու։ Այսինքն այնպես չի կարող լինել, որ եթե, ասենք, մրցակցությունը տնտեսական մրցակցությունը ինչպես է, ասենք եթե այքն ներկերություն շուկայամար մրցակցում է, դա վայրի վայերի օրենքներով է, այսինքն ուժերը փորձում է, որ ինքը վերցնի շուկայի մեծ մասը։ Նա չի կանգնի, իշխողը պայ ասի դե ոնց որ են մի փոքր կտոր ուղակի թող լինի։ Հասկան, մեկ, չի կանգնի, զուտ համակարգը չի կանգնի, այնպես չի, որ ինչ-որ հատուկ որոշում է կայացվում ինչ-որ վարձбаներ անելու, այդ մրցակցության դիմացի կողմը туժի։ Հարցը դա չի, ինքը համակարգն է այդպես աշխատում։ Որ այսինքն ուժերը քենթանին ուտում է թույլ քենթանո։ Ո՞նք է լույամ ամբողջությամբ։ Բայց մենք ցույց ենք, արեստական է դա, այսինքն ոնց որ արեստական բան զոհի կարգավիճակի մեջ մտնել է արեստական, եթե որ դրա քարիքը չկա, ասենք, որ տարիներով ապացուցված է, որ չկա դրա քարիքը, ասենք, իմաստը ես ճիշտ նասար չեմ հասկանում, բայց դե հիմա այս հիբրիդային պատրազմի իմաստը դա է, որ մենք համոզել են, որ Այսպեթեի մարտուն տեսնում եք, որ իրենաման մենք լինել չենք կարող։ Կարող ենք։ Հիմա դրա համար, որ հիմա դրա համար ինչ է պետք, դրա համար ինչ է պետք, բացի քաղաքացու մարտու հասկանալու ու դիտակցելուց։ Այ լուծումը ինչպես է պատկերացնում։ Ես ես պատկերացնում եմ լուծում, բայց ուզում եմ քայլ առ քայլ մենք գնանք դրան։ Դա շատ լավ է։ Հիմա ցածնեմ ինչ եմ ասում քայլ առ քայլ։ Հիմա այդ մեր ամբողջ խնդիրը որ մենք ուզում ենք գլխից բռնել հենց մեկից։ Հենց մեր զրույցում Հիմա ես բրնեմ, խնդիրել, որ ասենք այդ գլխից բռնեմ, մեկը չի լուծվող խնդիր է, որտեղ ես ինչ որ անձի անձեր պետք է նշեմ բան եւ այլն, դա չի չլուծվող իրավիճակ է։ Բայց նราม իրոք լուծվի, ស្տեր իրոք ամեն մեկիցս բանը կախված։ Չէ, հիմա ասում եմ այդ բանը, որ ամեն մեկս լավ ինձ գործանեք, լավ կլինի։ այդ, այդ, այդ դրա, բայց որը ի՞նչ ոնց որ մեր մեր օկտին տեսակն եմ ուզում։ Այսինքն հիմա նայեք ամեն մեկիցս ինչ է կախված, հա։ Օրինակ հիմա ես կարամ լրեմ մաբավեմ մենակ մեր անկերության գործերով իևանի իևանը ու արቹքում ինձ համար որպես անատ լավ կլինի հարց եմ տալիս ոճ ես մեկը բաթվելու եմ բայց բայց եթե ես ասենք եթե ես բարձաձայնում եմ ասինքն իմ շրջապատ իմ անում եմ իմ կարգիքը Իրանք տեսնում են, նայեք, տեսնում են, թե իրավիճակը իրականում ինչպես է։ Իրանք հել են բարձացնել ու մինաց կարծիկը։ Եթե մենք մեծամասնությամն նույն կարծիկի են կլնում, այսինքն, որտեղ քվորմը լինում, այսինքն թիմը ձևավորվում է արդեն։ Այդ թիմի կարծիկը մեծամասնության կարծիկն է դառնում, եւ ավտոմատ մեր ուզած գործողությունները կտեղի ունենան։ Իսկ եթե հակառակն ենք վերցնում, Այսինքն փորձում ենք այդ գլխից այդ հարցը լուծել։ Հենց գլխից էլ չի լուծվում, որովհետեւ մենք անձերի խնդիր դնելով, ոնց որ մարդկաց գիտակցությունը չենք ուղում խնդրի լուծման վրա։ Նրանք սկսում են պաշտպանվել։ Մենք օրնակ դիմացինը ինձ հետ չի մտածում։ Հիմա ենթադրենք դուք ինչպես չեք մտածում, ես ինչ որ ես հիմա ասում։ Եվ եթե ես դեզ ասեմ, գիտեք ինչ, Տաթև ջան, դուք սխալ եք մտածում, հա, ես չեմ ների ձեզ իմ ուզած դաշ Հասկանու եք, ես Հակառակը ջրբաժան գծեմ, ծե իմ ու ձեր միջե։ Ու մեր զրույցը ոնց որ չի ավարտվի դրական, այսինքն խնդիրը լուծելու ուղղությամբ։ Բայց արդյոք մենք ռեսուրսներն այնքան շատ են, որ մենք ոնց որ հույսներ ես դնանք, որ մարդիկ ի վերջո բոլորը կգան այդ համոզման եւ արդյոք այդքան կարող են սпасել, որտեղ ինչպես դուք իհարկե չեք զիդ դժվարություններից խոսել, բայց ամեն դեպքում ռեսուրսները այդքան անսահման չեն։ Ա, ճիշտ է, սիրում եմ դժվարությունից խոսել, այսինքն այս հիմա մենք մեր դժվարության մասին ենք։ Ու նկատի ունեմ թե կուզ ամենապարզ կենցաղային դժվարությունները։ Հա, հա, հասկացա։ Ա, այսինքն մեր դժվարությունը նաեւ որ մենք մինչև այս պահը չենք կարողացել մեծ մասին, մեծամասնության դեռ չենք հասուզել։ Ու որ ասում ենք ժամանակ ունենք թե չէ, գիտե քի՞նք կա, այսինքն խնդիր կա։ Ա, Բա հիմա մենք արդեն տարիներ ենք կործրել այն առումով որ տարիներ ենք կործրել համوزելու վրա, բայց ինչեւ դեռ չի ստացվել, հա? Այսինքն մենք ոչ մի չկարողանանք համوزենք։ Մեկը մեր ուզածը չի լինելու, Տաթեվ ջան, այսա խնդիր է, էլի, գլոբալ խնդիր է։ Այսինքն այդ ընդհանրացումը իմ ու ձեր աշխատանքը դրա մասին է։ Հիմա པարզ դեզ օրինակ բերեմ, մի քիչ ավելի փոքր համագործքի օրինակով։ Եթե ես իմ թիմին, ինչ որ մի հատ հասարակ միտք չեմ կարողանում համոզել, այդ թիմը այդ գործը չի անելու։ Ինչքան էլ ես, ասենք, ղեկավար լինեմ։ Այսինքն, հա, ձև կանի որ անում է, բայց չի անելու։ Այսինքն, իմ ուզած ձևով քնքիրը չի լուծվեր։ Իմ խնդիրն է որպես մենեջեր, թիմին այն միտքը, որ ես ունեմ, թիմին համոզել։ Հիմա ես նույն բանը փորձում եմ mers զրույցում անել։ Այսինքն, ես դիմում իմ հայացքին։ Եվ ողջոքի խնդրում եմ, որ նրանք տեսնեն իրավիճակը եւ ըստ էտ իրավիճակի գործեն։ Գործողությունները իսպայն ամենանվազագույն գործողությունը դա mm -hmm. բարձաձայնելնա մեր խնդիրը։ Հայ ազգի արաշնային խնդիրը այսօր արցախ շրջապակված, աշարված արցախ ունենալ է։ Դա է, այսինքն էտ հիբրիդային պատերազմի արաշնային խնդիրը Երևանում։ Հիմա mm -hmm. եթե ինչ որ օրակարգ կա, որը մենք տանում է ալկո, այսինքն մենք սկսում ենք խոսել ալ բաների մասին, ինչ ուզում է լինի։ Նշանակում է, որ մենes ուղակի ուզում են, որ մենք դա չտեսնենք այդ հիբրիդային ճակատամարտում ոչ ամբողջ պատերազմ, այդ հիբրիդային ճակատամարտում մես պարտության մատնելու համար։ Շատ լավ, փակենք։ Կարողանալու է։ Այսինքն իմ ամբողջ բան, այդ մեսիջների իմաստը նա է, որ մենք հնարավոր է շատ մարդու համոզենք, որ իրենց այս գործող այս պատերազմի այս, այս հակամարտության գործող անձինք են, ու նրանք պետք է իրենց իրենց թիմի համար աշխատեն։ Եթե մենք լռում ենք, մենք աշխատում ենք հակառակորդի համար, անվճար։ Եթե մենք այսքան ենք անում, բայց կարող ենք եսքան անել, այսինքն չենք օգտագործում մեր ամբողջ հնարավորությունները, ուրեմն աշխատում ենք հակառակորդի թիմի համար կրկին։ Ու այսպես շարունակ ու ամեն մեկս մեր հերթին։ Շատ լավ հրճհելու ջանքանի որ դուք եսպես ասեմ ավելի այս ծեր հասարարները քաղաքացիներ որին ծեր փոստը ուղում են հարցս եսպես կտամ ինչքան է չէ կօգում անդրադառնալ անձերին բայց ամեն դեպքում տեսեք նույն քաղաքացին է ով լսում է որ հայաստանի իշխանության ամենավերին օղակներից իրեն ամեն օր կրկնում են որ այս հարցի լուծումը արցախի ապաշարժապակումը կախված չէ ոչ ո՞ւմ իրենից գախված չէ, այլ առհասարակ հայաստանից դրա, այսպես ասենք, մեгаվորները ռուսաստանն են եւ ադրբեջանը, մասնարոպես հենց երեք ազգային ժողովի նախագահայության շուրթից հնչած, որ աշխարհում կա կոնսենսուս, որ այդ հարցի հասցեատերերը ռուսաստանն են եւ ադրբեջանը եւ նրանք էլ պետք է այդ հարցը լուծեն։ Հիմա հասարակական սա ինչպես ընկալի եւ հետեւաբար նրա գործողություններ ինչպեսին պետք է լինեն։ Երբ որ մենք ասում ենք, որ հասարակային մարտուց մեծ բան է գախված, ավտոմատ մաթեմա մաթեմատիկական դրամամբությամբ հետևում է որ Երևան քաղաքում հարցը լուծվում է Երևան քաղաքում որովհետև ամենաշատ հայերը Երևան քաղաքում են գտնվում եւ այն օրգանիզմը որը որ, -որ ի զորու է այդ հարցը լուծել ու ամենաշատ նաե ոնց որ մոտիվացված այդ հարցը լուծելու հայկական պետությունն է որի մայրաքաղաքը Երևանն է ու ես որ ասում եմ չեմ ուզում անձերին քննարկել դա չի նշանակում որ ես ամեն եթե հետևեք իմ ը իմ ոնց որ 포ստերին եւ իմ հարցազրույցներին ապա ես միշտ եմ նշում են, որ Երևանն է այնտեղ որը հարճը պետք է լույսビ դա իսկ բայց Երևանում այդ հարճը կլույսվի այն ժամանակ եւ որ մենք համուզենք Երևանի բնակչին հայ մարտուն հասարակ հայ մարտուն որ ինքը այսօր գտնվում է արճակատման մեջ եւ եթե ուզում է ունենալ խաղը ապագա image-ը լույս է, բանը ոնց որ կենացը շատ է աշվում, ապա նա պետք է խ, խաղա այդ պայքարի, այսինքն պայքարի պետք է, եթե նա չը պայքարի, ապա այն իրավիճակը, որը որ այսօր Ստեփանակերտում է գլինի վաղը Երևանում, այսքան པարզ է ամենը։ Հիմա բայց ես էլի կը քննեմ, որ պոտենցիալ էդ խնդիրը լուծելու, այսինքն պոտենցիալը մեր առնակիցների սա բացատրում միանշանակ կա ինչով մենք այսօր ձեզ հետ զբաղում ենք հիմա ոնց ասեմ էլի գնալեն դաշտ որ այս էս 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 մինը ոնց որ էս պիսին է այն մյուսը ինքը բոլորը նու բոլորը որնա բոլորը 100 անգամ լսել են դա ամեն դեպքում հիմա խնդիրն է են թե դու քո զորքին հավաքես գնաս կռիվ հիմա իզոր դիմացին է ասենք բանա ուզում ես վնաս տա Դե ով որ հասկանում է, հիմա մենք ուզում ենք ալի շատ մարդ հասկանա, հենց սա խնդիրը։ Բայց նրա համար որ հաջողության հասնենք ամեն մեկից գործելա ոչը, այդ պայքարի մեջ պետք է ավելի ոնցոր ավելի գրագետ լինի, ավելի խորը լինի։ Հիմա իմ ուզեր խնդիրը այս հարցազրույցի շրջանակում ի՞նչն է։ Ավելի շատ մարդուն հասանելի դառնալը։ Այսինքն մենք օրինակ պետք է հենց խոսալու ընթացքում խնդրենք մեր այն հայրենակիցներին, որոնք հասկանում են, ինչ է կատարվում, տարածեն այս Ի՞նչ դիտենիչան է, օրինակ։ Այ, չգիտեմ, բայց գիտեմ, հիմա ես պատմում եմ, ինչը պետք է անել։ Տարածեք այս հartzazrutsը։ Ես մարդ եմ, որը որ գտնվում է Ստեփանակերտ քաղաքում, ես ծնունդով Երևան Երևանցի Երևանում եմ ծնվել, արմատներով ջավախցի եմ, Արցախը իմ հայրենիքն է։ Հայ մարդ, Արցախը քո հայրենիքն է։ Արցախը կնայev քո բացի այն, որ քո հայրենիքն է, ինքը քո անվտանգության գրավականն է ու քո անվտանգություն ստեղծողն է նույնիսկ այս պայմաններում։ Որովհետև եթե հակառակորդը չլինելու դա, բայց եթե վնաս է տալիս Արցախին, հաջորդ վնասակետը, ասենք, ընդ որում կարող պատահի թերթականությունը շեղվի։ Բայց ոչ ավելի այսօր, նույնիսկ այսօր Արցախը մեր ամեն մեծ անվտանգության երաշխավորն է նայած ինչ չափով եթե ժամանակին 100%-անոց երաշխիք ով իրմ ավելի փոքր տոկոս է կազմում բայց եթե դուք ունեք երկու ամրոց նայեք ինչքան parza ամենիջ դուք ասենք երբ ռեկավառնեք Տիգրան Մեսնենք ունեք երկու ամրոց հիմա եթե ունեք մեկ ամրոց ճշնամուզորքը մենակ այդ ամրոցը կարող է ամբողջ ուժերը ուղղել հիմա ունի երկու ամրոց հիմա եկեք եկ, ամբողջ ազգով այդ երկրորդ ամրոցը պահենք որեն առաջի ամրոցին չհասնենք Սա ախտիրը ու շատ པարզ է ամեն ինչը ստིས་։ Գոթլավ Խաչատուջյան ավելացնելու բան ունե՞ք։ Ավելացնելու բան ունեմ, ուզում եմ շնորհակալություն հայնել Արցախի հայությանը այսքան ջեր հյուրընկալելու համար։ ա, Ես այս ընդհացքում ձեր կեմ բերե բազմաթիվ լավ ængերներ, բարեկամներ ա, ու շատ-շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Ես մեծ դրական լիցք եմ ստանում, էներգիան եմ ստանում եւ երջանիկ եմ, որ Արցախում եմ այսօր եւ նաեւ կոչ եմ անում հայտանը, հենց որ հնարավորություն լինի եկեք Արցախ Արնվազն 1-2 օրով, մի քանի շաբաթով հանգստի, գորտնական գործարաններիցով գործ դնեն Արցախում այդ մարտիկորը ուղագի ուզում են հանգստանալ Թողան հանգստանան այն մարտիկորոնք ուզում են լավ տեղ ապրեն այստեղ շատ մակուրոթ է այստեղ շատ համով ուտելիքի այստեղ հրաշալի մարտիկ են սա էլ արցախից գովածը թող լինի նույնը կարող եմ ասել ամբողջ հայքի մասին սպյուրքին կոչ եմ հանում ս, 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 սկզբի համար գալ օրինակի համար Երևան Գյումրի չգիտեմ Գորիս Կապան հետ նաև Ստեփանակե Մարտունի մար, Մարտակերտ Արցախը հայքիambajan մասն Եղավ շնորհակալ եմ շատ ձեզ ուշ շնորհավորություն տոկունություն եմ աղթում Ես շնորհակալ եմ Բարձրացացի համար Լավ որ ձեզ Ձեզնից պես Լավ կացիկ